Ագիլը կարման կարգով կամ մանունված կդնեք, ես ճիշտ եմ հասկանում, որ դատարանը իր ընդունած որոշումից հրաժարվում է, որովհետև դատարանը կայացրել է ընդհանրակրկային որոշում, որ միջնորդությունները քննարկվում են առանձին բոլորին լսելով, որից հետո դատարանը կայացնում է վերջնական որոշում։ Ճիշտ եմ հասկանում, որ եթե ինչ-որ միջնորդությունը ներկայացնելուց հետո դատարանը դատավարության բոլոր մասնակիցներին հնարավորություն է ընձեռում արտահայտել իր որոշումը, եթե դատավարության մասնակիցներից որքան այս պահին արտահայտել իր որոշումը, դատարանը չի կարող։ Շատ լավ, ասես ճիշտ եմ հասկանում, որ իրենք դիրքորոշում չունեն այս։ Արձանագրենք ուղղակի, խնդրում եմ արգել դատարան, որ հրաժարվում են, չունեն դիրքորոշում, հետևաբար կարելի է ընդհանրել նաև համաձայնը։ Ուղղակի դուք արձանագրեք։ Ագրի դատարան, նախ պետք է մենք արձանագրենք, որ դատական նիստին ներկայանալու պայմաններում նաև կիմանար, որ դատական նիստի ընթացքում դատարանը սկզբում արձանագրեց, որ միջնորդությունները քննարկվում են առանձին, հետագայում նաև վերադրանքի և պաշտպանության կողմից քննարկելով այդ հարցը, եկավ այն եզրահանգման, որ միջնորդությունները նկատի ունենալով, որ առարկաները նույն են, վերաբերում են քրեական հետապնդումը դադարեցնելուն, քննարկվեն միաժամանակ։ Եթե միջնորդությունները քննարկվում են առանձին, դատարանը պարտավոր է յուրաքանչյուր միջնորդություն քննարկելուց հետո կայացնել համապատասխան որոշում։ Եվ ձևախեղելով կարող ենք արձանագրել, որ կողմը կարծիք չունի, հետևաբար միանում է։ Նման ձևակերպումները ուղղակի իմաստազուրկ են, այսինքն։ Արգել դատարան, առարկում եմ, եթե դատախազը տրամաբանության և հիշողության դասերը այցելեր համալսարանում, նա կֆիքսեր։ Ներողություն եմ խնդրում, հետ են վերցնում փոսքերս։ Ուրեմն, երբ որ ինքը մեղադրում էր, որ եթե ես ներկայանում ես այդ նիստին, որի ժամանակ դատարանը որոշում է կայացել, ներկայ եմ եղել, և որևէ բան չեմ ձևախեղում, առարկում եմ, խնդրում եմ նկատողություն կիրառել դատախազի նկատմամբ, անարգալից վերաբերմունքի համար իմ հանդեպ, իմ անձի հանդեպ։ Հիմա վերադառնալով հարցին, դատարանը որոշում է ընդունել, այդ որոշումը շատ հստակ հիշում եմ, կարող ենք լսել, ցավում է, որ դատախազությունը փորձում է հիմա խեղաթյուրել դրա պարունակությունը։ Բոլոր միջնորդությունները քննարկում են առանձին, մենք չենք առարկել, որ դատարանը վերջում միասին բոլոր որոշումների վերաբերյալ քաղաքական սենյակում որոշում կայացնի։ Մենք չենք համաձայնվել, դատարանն էլ որոշում է ընդունել, մեր համաձայնել է չկարևոր, կարևոր դատարանը որոշում է ընդունել, որ բոլոր միջնորդությունները քննարկվելու են առանձին, ինչը եղել է մեր խնդրանքը և դա բխումը քրեական դատավարության օրենսդրությից։ Մենք ընդամենը արձանագրել ենք, որ մեր խնդրանքն է, մենք դեմ չենք, որ դատարանը բոլորի վերաբերյալ մի գործընթացով գնա խորհրդակցական սենյակ, բայց մենք չենք տվել համաձայնություն և դատարանը չի տվել նման որոշում, կարող է փոխի դատարանը, մենք չենք առարկում, դրա համար է հարցրեցի, փոխում եք որոշումը թե ոչ, որ բոլորը միասին քննարկեն, մենք բոլորը խոսենք, հետո իրանք բոլորը խոսեն, հետո իրանք բոլորը։ Հարգելի պաշտպան, դատարանը արդեն իսկ պարզաբանել է միջնորդությունը։